Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, Factor TV-ի եթերում դուք դիտում եք ապոլիտիկ հաղորդաշարը։ Ինչ է նշանակում լինել ժամանակակից։ Եվ եթե նույնիսկ պարզ է, թե դա ինչ է, արդյոք պարտադիր է ժամանակակից լինել, թե երբեմն կարելի է լինել նաև հետամնաց և պահպանողական։ Ապա քաղաքական հաղորդման շրջանակներում մենք այդ հարցը փորձում ենք պարզել երաժշտության օրինակով։ Եվ այժմ իմ զրուցակիցն է Երևանի Պետական Կոնսերվատորիայի պրոֆեսոր կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանը։ Նարինե Զարիֆյան ծնվել է 1958 թվականին Երևանում, 1984 թվականին ավարտել է Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի կոմպոզիցիայի բաժինը, 1993-ին նույն բաժնի ասպիրանտուրան, 1997 թվականից դասավանդում է կոնսերվատորիայում, ունի պրոֆեսորի կոչում, 2019-ից կոնսերվատորիայի ջազ-փոփ երաժշտության ամբիոնի վարիչն է։ Նարինե Զարիֆյանի սիմֆոնիկ, կամերային, վոկալ ստեղծագործությունները կատարել են Միացյալ Նահանգներում, Եվրոպայի, Ասիայի երկրներում, արժանացել տարբեր մրցանակների։ Հեղինակ է գիտական և գիտամեթոդական հոդվածների, որոնք տպագրվել են գիտական ամսագրերում և ժողովածուներում։ Շնորհակալություն Նարինե մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես ուզում եմ սկսել այն ամբիոնի անվանումից, որը դուք ղեկավարում եք. ջազ-փոփ երաժշտության ամբիոն։ Գուցե դուք ինձ մեղադրեք սնոբիզմի մեջ, բայց փոփ երաժշտություն բառակապակցությունը իմ մոտ որոշակի դիսկոմֆորտ է առաջացնում։ Ինչ եք դուք հասկանում փոփ երաժշտության տակ։ Դե փոփ անվանափոխվել է մի 2-3 տարի առաջ։ Առաջներում դա ջազ եւ էստրադային բաժին էր կոչվում։ Իսկ փոփ ուղղակի պոպուլյար երաժշտություն, էլի նույնպես էստրադային երգեր, դա այն նկատի ունենք։ Էստրադայի, սովետի ժամանակ էստրադա էր, չէ՞, եւ փոփի տարբերություն կա, այսինքն Մայքլ Ջեքսոնը ընդհանրենք փոփ երաժշտությունը, իսկ Արնո Բաբաժանյանը էստրադային երաժշտությունը։ Այդպես կարանք ասենք, չէ՞։ Դե այդպես կարելի է ասել։ Մի փոքր այնտեղ փոփ երաժշտության մեջ հետաքրքիր հարմոնիկ լուծումներ կան, երևի դա ավելի տենց այդ լուծումները չափազանց հետաքրքիր են ինձ համար։ Էստրադային երաժշտության մեջ մի քիչ իրանք ստատիկ են, առանձնապես տենց հարմոնիկ լուծումներ չկան սովետական էստրադայի մեջ, իսկ արտասահմանյան էստրադայի մեջ մենք այդ լուծումները տեսնում ենք, բավական հետաքրքիր։ Պետք է այդ երաժշտությունը դասավանդել կոնսերվատորիան, կոնսերվատորիան ավելի տես ակադեմիական հիմնարկ է, չէ՞, ներկայանում։ Հիմա ես ձեզ բացատրեմ, որ այդ 6 տարիների ընթացքում, երբ ես ղեկավարում եմ այդ ամբիոնը, մենք փոխել ենք ուղղվածությունը, ուղղվածությունը լրիվ ջազային է արդեն։ Փոփը ոնց որ երկրորդ արդեն պլան է անցել, ուղղվածությունը ջազային է եւ ջազը այն արվեստն է, որ նրան պետք է ուսումնասիրել։ Հա, նրան անպայման պետք է ուսումնասիրել։ Եվ մեզ մոտ արդեն բավական մեծ փոփոխություններ կան ամբիոնում, այսինքն ստեղծվում են տարբեր ջազային անսամբլներ, տարբեր փոքրիկ բենդեր, որոնք նվագակցում են մեր ուսանողներին, այսինքն մենք մի հարցել ենք լուծում մեր ամբիոնում, որ ֆանագրամա հասկացողությունը դուրս է մղվում արդեն ուսումնական պրոցեսից։ Հիմնականում արդեն կենթանի երաժշտության ներքո են մեր ուսանողները ելույթ ունենում, համերգներին մասնակցում եւ նաեւ քննությունները հանձնում են այդպես։ Արգելել ֆոնոգրաման, հա, զայնագրությունը հնարավոր է ընդհանրապես։ Ես գիտեմ, որ նույնիսկ օրենսդրարան, հա, ինչ որ արտասահմանում, հա, հեռուստատեսություններում, ռադիոյում արգելվում է տեսագրություն, զայնագրությունը, եւ զայնագրության տակ երգեր։ Ինձ թվում է, որ պետք չէ արգելել, որովհետեւ ռեսուրսները այդքան էլ մեծ չեն։ Մենք չենք կարող բոլոր ուսանողներին հատկացնենք այդ փոքրիկ անսամբլները նվագակցության համար, որովհետեւ ուսանողների նվագակցությունն է հիմնականում, մեր ուսանողներից կազմած փոքրիկ անսամբլներ եւ բենդեր են։ Իսկ ֆոնոգրաման, նայեք, ոնց է, ֆոնոգրաման ինքը ինչի է արժեքազրկվում, որովհետեւ նա ուսանողի մոտ կամ երգչի մոտ բերում է նրան, որ քառակուսի մտածողությունը երգիչը ձեռք բերում եւ այդ քառակուսի մտածողությունից չի կարող դուրս գալ, որտեւ այդպես կառուցված է արդեն այդ զայնագրությունը։ Այդ առումով ես դեմ եմ իհարկե ֆոնոգրամաների եւ աշխատում եմ, որ ամբիոնում քիչ լինի ֆոնոգրամաներ, հիմնականում լինի կենթանի հնչողություն։ Եթե նույնիսկ անսամբլ չկա, ուրեմն թող կոնցերտմեյստերը նվագակցի, ես դրան կողմ եմ ավելի։ Երբ մենք սովորում ենք կոնսերվատորիայում, 5 կարծես թե վոկալ, դասական վոկալի 5 տեղ կար։ Հիմա չգիտեմ, տասնյակ տեղեր կան։ Իսկ ջազմենները, այսինքն մարդիկ ավարտում են, ասենք,
ձեր ամբիոնը։ Այո։ Հետո նրան այդքան ջազմ են մեզ պետք է, թե չէ։ Դե մեր ուսանողները, հատկապես ինստրումենտալիստները, նրանք ովքեր որ գործիքների վրա են նվագում, նրանք շատ պահանջված են։ Այ հիմա նրանք նույնիսկ դասերից բացակայում են, որովհետև անթատ նվագում են, անթատ գնում են ինչ-որ համերգային ծրագրեր են կատարում տարբեր երկրներում։ Չէ, ջազային երաժշտությունը բացառվում է հարսանիքներում։ Նրանք պահանջված են տարբեր ակումբներում, ջազային ակումբներում նվագում են։ Շատ են Երևանում, Հայաստանում։ Բավականին շատ են եւ հետաքրքրությունը դեպի ջազային երաժշտություն գնալով մեր մոտ սիրում են ջազը ընդհանրապես։ Այո, ավելանում է, այո։ Որքան հասկանում եմ, ժանրերի սինթեզի կողմնակից եք, հա, թե տեսականորեն, հա, որպես դասախոս եւ թե գործնական ձեր կոմպոզիտորական աշխատանքում, այսինքն ժողովրդական, հոգեվոր, դասական, ջազային, այդ ամբողջը կարելի է մեկ ստեղծագործության մեջ մտցնել։ Կարելի է։ Կարելի այն դեպքում, եթե նպատակը դա է։ Արեստական դա չի կարող լինել։ Եթե նպատակը դա է, եթե ես այդպես եմ մտածել, ուրեմն իհարկե հնարավոր է։ Ես կողմնակից եմ ժանրերի սինթեզմանը, որովհետև դա այսօրվա երաժշտությունն է, ինձ թվում է, որ դա այսօր պետք է ունկնդրին, որովհետև կյանքը բավականին ծանր է։ Մարդիկ ուզում են ավելի հանգիստ երաժշտություն, ավելի իրենց հասանելի երաժշտություն, եւ ինձ թվում է, որ դա այդ ժանրը, որը աշխարհում արդեն շատ տարածված է, այդ սիմֆոպոպուլյար ժանրը, եւ մեծ հարթակներ է լցնում այդ ժանրը ունկնդրի։ Հայաստանում այդքան դեռ պահանջված չի, որովհետեւ դեռ շատ չի պրոպագանդվում այդ ժանրը։ Եթե այդ ժանրը պրոպագանդվի, եթե համերգները լինեն ավելի շատ, այս վերջերս արդեն տենց տենդենց կա նմանատիպ համերգների ու բավականին մեծ հաջողություն։ Օրինակ ձեր հեղինակային համերգները լեփլեցուն են ասում, այսինքն հենց այդ ժանրի երաժշտության։ Այո, այո։ Բայց կարևորը ժանրը չի, կարևորը ճաշակն է, հա։ Կարելի է անճաշակ ստեղծագործել զուտ ակադեմիական ստեղծագործություն եւ կարելի է ճաշակով լինել փոփ երաժշտ։ Իհարկե, անճաշակ ստեղծագործություններ բազմիցս լսել ենք դասական երաժշտության ժանրում, նույնիսկ դահլիճում մի քանի հոգի են նստում, ընդհանրապես բարեկամները կամ ընկերները, հետաքրքրություն չկա, ու հետո ինձ թվում է, որ այդ տիպի երաժշտություն ոնց որ նույն տիպի է, չես կարող ասել, որ սա այս կոմպոզիտորն է, սա այն կոմպոզիտորն է, ոնց որ դեմք չունեցող երաժշտություն է։ Միատար է, այսպես ասած։ Այո, ես այդպես եմ գտնում, որ ինձ չես կարա լսես այդ երաժշտությունը ու ասես, սա այս կոմպոզիտորն է։ Բայց իհարկե կան կոմպոզիտորներ, որոնք շատ այդ ժանրում շատ վառ երաժշտություն են գրում, հետաքրքիր։ Դուք նաև հոդվածներ եք գրում, եւ այդ առումով ես ուզում էի ձեզ հարցնել, ճաշակը դուք կարող եք բնութագրել մի քանի նախադասությամբ, մի քանի բառով, ի՞նչ է ձեզ համար ճաշակը։ Դե ճաշակը ինձ թվում է, որ կամ կա, կամ չկա։ Դա բնատուր է։ Այդ ճաշակը կարելի է ձեռք բերել, նույնիսկ կարելի է ճաշակը ձեռք բերել, ինչպես դա դաստիարակել, այսինքն դաստիարակել վաղ ժամանակվանից, դպրոցական տարիներից ունկնդրել այն, ինչ որ պետք է ճաշակը զարգացնելու համար։ Կոնսերվատորիայում, օրինակ, մենք մեր ուսանողներին պարտադրում ենք, որ նրանք լսեն այս երաժշտությունը, այն երաժշտությունը, պարտադրողական, հետո քննարկում ենք, լսել են, չեն լսել, ու ինչ տպավորություն են իրանք կազմել ունկնդրումից հետո։ Ձևավորում ենք ճաշակը մեր ստեղծագործություններով, մեր մոտեցմամբ, մենք ձևավորում ենք կոնսերվատորիայի ներսում, բայց մի բայց կա, մեր ուսանողները մեզ ասում են, դուք այս երաժշտությունը մեզ քարոզում եք, մենք ուսումնասիրում ենք, բայց դուրս են գալիս, իսկ դրսում լրիվ այլ պահանջներ են։ Ինչպես կարելի է դա հասկանալ։ Դե մենք Եվ ինչ եք դուք պատասխանում։ Ես միշտ ասում եմ, որ սկսած Գրիգոր Եղազարյանից ու մոտ որ ես սովորել եմ, նա միշտ ասում է, որ մենք պրոֆեսիոնալներս պետք է ժողովուրդը գա մեր հետևից, ոչ թե մենք գնանք ժողովրդի պահանջների հետևից։ Այդ սկզբունքն է կարևորը, որ մենք պետք է տանենք մեր հետևից ունկնդրին։ Դուք սիրում եք օգտագործել ժողովրդական գործիքներ, մասնավորապես կանոն։
Այ ինչպես են ժողովրդական գործիքները մտնում ժամանակակից կյանքի եւ ժամանակակից երաշխիքի մեջ։ Ես շատ եմ սիրում օգտագործել ժողովրդական գործիքներ իմ ստեղծագործությունների մեջ։ Դա եկել է իմ շատ սիրելի դասախոսից Ավետ Տերտերյանից, երբ ես սովորում էի իր մոտ գործիքագիտություն եւ գործիքավորում, նա միշտ ասում էր, որ ժողովրդական գործիքները շատ գեղեցիկ են, շատ պահանջված են եւ պետք է իրենց տեղին օգտագործել։ Եթե նրա սիմֆոնիաներում նա, այո, իր սիմֆոնիաներում մենք լսում ենք այդ ժողովրդգործիքները եւ տեղին, եթե օգտագործում ես այդ ժողովրդգործիքը տեղին եւ եթե նա տեղին ճիշտ է հնչում, ուրեմն նա յուրահատուկ է հնչում, նա այլ ձևով է հնչում եւ շատ հետաքրքիր է ընդհանուր կոնտեքստի մեջ։ Վերադառնալով դասավանդմանը, հա, ինչպես կարելի է մարդուն սովորեցնել, որ նա իմպրովիզացիա անի։ Դա ճաշակի նման ձեր, ասած ճաշակի նման բան է, կամ կա այդ իմպրովիզացիա։ Չէ, կարող ես մարդուն սովորեցնել, որ նա ջազային իմպրովիզացիա անի։ Ինչ որ չափով կարելի է սովորեցնել, նորից եմ ասում, իմպրովիզացիայի զգացողությունը կամ լինում է, կամ չի լինում, հարմոնիկ զգացողությունը կամ լինում է, կամ չի լինում, որտեղ իմպրովիզացիան ինքը հիմնականում պետք է հարմոնիաների վրա հիմնվի, որտեղ ջազմենը կամ կատարողը ինքը պետք է շատ լավ հարմոնիաները զգա, որ այդ հարմոնիաների հիմքով նա կարողանա կառուցի իր իմպրովիզացիան։ Եվ իմպրովիզացիան էլ պետք է սովորեցնել հենց առաջին դասարանից, երբ երեխան գնում է դպրոց, Երաժշտական դպրոց, երբ երեխան գնում է դպրոց, ես ունեմ նման վարժություններ, որ արդեն տրամադրել եմ սոլֆեջոյի դասախոսներին, որ իրենք արդեն կիրառ են։ Եվ ինչպես է դա արվում, դա արվում է երաժշտական հարց ու պատասխանի ձևով։ Այսինքն ուսուցիչը ձևավորում է հարցը, իսկ երեխաները երաժշտական պատասխանն են տալիս այդ հարցի, եւ հարցը լինում է նույնը, իսկ պատասխանները լինում են տարբեր։ Ու շատ հետաքրքիր է, լինում են շատ ցենց կենթանի հետաքրքիր դասընթաց, հարց ու պատասխան։ Նույնը ես անում կոնսերվատորիայում իմ ուսանողների հետ, ու բավականին հետաքրքիր է ստացվում, ձևավորվում են ինչ որ փոքրիկ ելևէջներ իմպրովիզացիոն, դե պետք է հետո հարմոնիկ ստրուկտուրան բացատրել եւ այլն, հնարավոր է։ Բայց երաժշտական դպրոցում, այսինքն փոքր երեխաներին, այո, ես կարծում եմ շատ կարևոր է, որովհետև ջազը ազատություն է, անկախ եթե նա նույնիսկ երաժիշտ չդառնա, շատ կարևոր է, որ նա կարող ունենա այդ ազատության զգացողությունը։ Այո, այո, ջազը ինքնաբուխ արվեստ է, պետք է միանգամից կարողանաս ազատ մոտենալ գործիքին եւ նվակել ջեմ սեշնների ժամանակ, եթե դու ունակես ազատ, իհարկե ազատ, ազատությունը շատ կարևոր է ջազի մեջ։ Լինում է, որ ուսանողները ոչ ուղիղ տեքստով, այլ ակնարկով ուզում են ասել, որ դուք մի քիչ Տիկին Զարիֆյան, մի քիչ կյանքից հետ եք մնացել։ Ես աշխատում եմ, որ նման մեղադրանքներ չլինեն։ Բայց համաձայնեք, որ ժամանակակից կյանքում, հա, ժամանակակից տեխնիկական միջոցները հնարավորություն են տալիս ծանոթանալու միլիոնավոր երաժշտական ստեղծագործությունների, միլիոնավոր գրքերի հետ, եւ ոչ մի մարդ չկա այդպիսի բարդ, որ ամեն ինչ գիտի։ Դե իհարկե, անշուշտ։ Ինչ որ տեխնիկային է վերաբերում, ես ուսանողներին եմ դիմում շատ անգամ, ասում, ինչպես կարելի է սա անել կամ նա անել։ Ու սովորում ենք ուսանողներից, մենք էլ ենք սովորում, այդպես չի, որ մենք չենք սովորում։ Մենք էլ ենք սովորում իրենցից, իրենք էլ մեզանից են սովորում։ Այդ կոնտակտը հոգեբանական պարտադիր է, պետք է լինի, պետք է վստահություն լինի մեկը մյուսի նկատմամբ, այդ ժամանակ ամեն ինչ կստացվի։ Ինչ է նշանակում կոմպոզիտորի պրոֆեսիոնալիզմ։ Կա այսպես կոչված պրիմիտիվ գեղանկարչություն, ասենք տատիկը 80 տարեկան առաջին անգամ վերցնում է վրցինը եւ հետո սկսում է նկարել եւ նույնիսկ պրիմիտիվ արվեստի, ուրեմն ցուցահանդեսներին մասնակցում է։ Կոմպոզիտորների մասին այդպիսի բան ես չեմ լսել, ճիշտ ասած։ Բայց կարելի է նույնը ասել կոմպոզիտորների մասին, չակերտավոր, որտեւ ամեն երկրորդը հիմա կոմպոզիտոր է, ցավոք։ Մեր ժամանակներում, երբ մենք սովորում ենք, դա անհասանելի մասնագիտություն էր եւ միայն ընտրալ մարդիկ կարող էին զբաղվել կոմպոզիտորական արվեստով։ Իսկ հիմա ամեն երկրորդը, ով որ ունակ է ինչ-որ մի բան սուլելու, նա ասում է՝ ես կոմպոզիտոր եմ։ Ընդհանրապես նոտա չմանալով, ընդհանրապես երաժշտություն չմանալով, դասական արվեստ չմանալով, նա ինչ որ մեղեդի է ստեղծել եւ ասում է՝ ես կոմպոզիտոր եմ,
Բայց դա ականջ է ծակում, չէ՞, պրոֆեսիոնալ։ Իհարկե ականջ է ծակում, բայց իրանք շատ այնպես ճանապարհներ գտնում են։ Իրանք դիմում են պրոֆեսիոնալ կոմպոզիտորների, պրոֆեսիոնալ գործիքավորողների, որոնք ամեն ինչը ձևավորում են գեղեցիկ, գործիքավորում են, ստեղծում են այդ ստեղծագործությունը, ինչ որ վերջում է բերում են առաջ, ինչ որ սկզբում է մեջտեղի մասին սարքում են, ինչ որ ստեղծագործություն, եւ երբ նա լսում է, նա զարմանում է, որ միթե ես եմ ստեղծել այդ ստեղծագործություն, բայց հետո հպարտ ասում է՝ դա իմ ստեղծագործությունն է։ Հա, հասկանալի։ Այո։ Դուք սովորել եք արդեն հիշատակած Գրիգոր Եղիազարյանի մոտ, հա՞։ Այո։ Եվ նրա ստեղծագործական դասարանում շատ հայտնի կոմպոզիտորներ, ընդունելով Եղիազարյանի բարձր ինտելեկտը եւ տաղանդը, այնուամենայնիվ ասում էին, որ նրա պահանջները, այսպես ասենք, միտված չեն ապագային, որ նա մնացել է 19-20-րդ դարերում։ Այդպիսի մեղադրանքներ լսել եք եւ շատ հայտնի կոմպոզիտորներ են այդպիսի բաներ ասում։ Ես գտնում եմ, որ Գրիգոր Եղիազարյանը այն կոմպոզիտորն է, որից կարելի է անընդհատ սովորել։ Իր բոլոր ստեղծագործությունները, դա սկսենք դրանից, որ գործիքագիտության դասընթացներ են։ Կարող ես բացել եւ քո բացերը, այնինչ որ դու ես ուսումնասիրել, այնտեղ գտնել այդ ամեն ինչը։ Հետո Գրիգոր Եղիազարյանի վերաբերմունքը դեպի ժողովրդական երաժշտություն, դեպի ժողովրդական մեղեդի, ինչպես պետք է վերաբերվել այդ ժողովրդական գանձերին, նա շատ բարձր էր գնահատում ժողովրդական մեղեդիները, ժողովրդական երգը, եւ միշտ իր ստեղծագործությունների մեջ դա օգտագործում էր։ Եվ նույնը մեզ էր ասում, որ մենք պետք է անընդհատ օգտագործենք ժողովրդական մեղեդիներ, որտեղ ժողովուրդը ստեղծում է, տարիների ընթացքում դա հղկվում է, մաքրվում է, եւ մեզ գալիս է մաս մաքուր տարբերակով, եւ մենք պետք է շատ զգուշորեն օգտագործենք այդ մեղեդիները մեր ստեղծագործություններում։ Դա արվում է պրոֆեսիոնալ կոմպոզիտորների համար, որ պրոֆեսիոնալ կոմպոզիտորները այդ ստեղծագործությունը ժողովրդական դարձնեն պրոֆեսիոնալ գեղեցիկ գործ։ Պարտադիր է ցես հիմնվել ժողովրդական երաժշտության վրա։ Հիմքը պարտադիր է, որ հիմքը լինի, որ մենք շատ լավ իմանանք մեր ժողովրդական երաժշտությունը, բայց դա կարող է լինել ստեղծագործության հիմք կամ չէ, դա արդեն ստեղծագործությունից է կախված։ Էլի սահմանափակումների մասին մենք խոսենք, եւ այդ առումով մենք ունենք այսպիսի բաժին, որը կոչվում է մեջբերում։ Ես կներկայացնեմ մեջբերումը եւ դուք այդ մեջբերումը կմեկնաբանեք։ Շատ լավ։ Եվ այժմ մեր մեջբերումը ռուս հայտնի նշանավոր կոմպոզիտոր, 20-րդ դարի նշանավոր կոմպոզիտոր Իգոր Ստրավինսկիից է։ Որքան շատ ես քեզ սահմանափակում, այնքան շատ ես քեզ ազատում։ Սահմանափակվելու դեսպոտիզմը միայն օգնում է հասնել կատարման ճշգրտության։ Այնինչ Ստրավինսկին ասում է, ոչ միայն ստեղծագործության մեջ, այլ կյանքում է նաև այդպես, հա, ամենակարևոր ազատությունը իմ կարծիքով, գուցե համաձայն չլինեք, քո կմահաճույքներից, քո էգոից ազատ լինելն է, համաձայն եք։ Դե, էգոից ազատ լինելը համաձայն է, բայց էգոն միշտ ներկա է, ինձ թվում է, որ էգոն… Ինչքան շատ ես ազատվում, այո, միշտ էգոն ներկա է, էգոից ազատվել չի լինի։ Դառնալով երաժշտական կմահաճույքներին, լինում է այնպես, որ երևակայությունը ձեզ տանում է ինչ-որ մի կողմ եւ դուք պարտադրված եք ձեզ զսպել։ Ոչ։ Ես ինձ երբեք չեմ զսպում երաժշտության մեջ, որտեղ երաժշտությունը դա ազատ արվեստ է։ Եվ դու այնտեղ ազատորեն արտահայտում ես քո մտքերը, քո ներքին աշխարհը, այն ինչ որ քեզ հուզում է այդ պահին։ Արդյոք դա կախված է նաեւ ժանրից, ասենք ակադեմիական երաժշտությունում ավելի զուսպ եք, իսկ էստրադային ավելի ազատ։ Կա նման բան։ Էստրադային, դե էստրադային, ես այդպես ասած էստրադային երաժշտություն չեմ գրում։ Իմ մոտ հիմնականում լայնածավալ բալադներ են, կարելի ասել բալադներ են, իսկ բալադներում ինչի եմ սիրում բալադային ժանրը, որտեղ բալադային ժանրը ինքը ունի սկիզբ, ունի զարգացում, ունի ավարտ, գեղեցիկ, այսինքն ֆորման շատ հետաքրքիր է, եւ կարող ես այնտեղ ծավալվել, այդ ժանրում կարող ես ծավալվել, այսինքն հետաքրքիր լուծումներ տալ։ Իսկ էստրադան, եթե երգել եմ գրում, իմ երգն էլ երբեք չի լինում այսինքն կուպլետ պրիպևային ֆորմայով չի լինում երբեք, չէ։ Իմ մոտ ինքը ավելի ազատ է, կառուցվածքը ավելի ազատ է, եթե նույնիսկ դա երգ է։
Բալադը մի պատմություն է, հա, որը ունի իր զարգացումը, բարձրակետը եւ հանգուցալուծումը։ Եվ դա երաժշտության համար կարծես թե շատ հարմար ժանր է, չէ՞։ Հարմար է, որովհետեւ շատ բան կարելի է ասել այդ մի քանի րոպեվա ընթացքում, կարելի մի ամբողջ կյանքի մասին պատմել։ Ու շատ հետաքրքիր, չձանձրացնող կարևորը։ Երաժշտությունը չպետք է ձանձրացնի, երաժշտությունը պետք է դու հաճույքով լսես ու կնդրես։ Այդ ժամանակ ինքը իր նպատակին ծառայում է։ Ես ականատես եմ լինում համերգներին շատ անգամ, մարդիկ ինձ հազիվ նստում են իրանց աթոռներին, հազիված, որ երբ պետք է ավարտվի, որ թողնեն դուրս գան։ Այդպես էլ է պատահում։ Արնո Բաբաջանյանը, որի երաժշտությունը բնականաբար բոլորը լսում են հաճույքով, այսպեսի մի բան էր ասում, որ երբ որ նա ակադեմիական գործ է գրում, նա պատրաստվում է, նա ցեվագրեր է անում, պլանավորում է եւ այլն։ Իսկ երգը գալիս է, ասում է, լսում են պարզապես երգը, ոգևորված այդ բանաստեղծությամբ եւ երգը ինքն իրան է գալիս։ Համաձայն եք այդ եւ ձեր մոտ ինչպես է։ Իմ մոտ էլ այդպես է, նույնպես, եթե ես գրում եմ ինչ-որ կարելի ասել ստեղծագործություն, որտեղ պետք է մեծ սիմֆոնիկ նվագախումբ լինի, երգչախումբ լինի, իհարկե մոտեցումը մի քիչ այլ է, այն առումով, որ նույնպես պետք է կառուցել այդ ստեղծագործությունը, պետք է կառուցել օրկեստրը, բալանսը պահպանել, շատ-շատ բաներ կա։ Եվ մի օրում հնարավոր չի դա։ Չէ, իհարկե հնարավոր չէ։ Իսկ երգը ինքը կարող է միանգամից գա, բայց նույնպես այդ երգը եթե միանգամից եկավ, դա չի նշանակում, որ ոնց որ եկավ այդ երգը, նույն ձևով պետք է նրան գրել եւ արդեն պատրաստ է երգը։ Ոչ, նորից պետք է աշխատել, նորից պետք է հղկել։ Եվ երբ նա ստանում է իր տեսքը, արդեն վերջնական տեսքը, նոր առաջարկել այս կամ այն երգչին։ Մեր վերջին բաժինը, սիրելի Նարինե, որը կոչվում է Հայացք ապագային։ Արդեն սկսել եք դրա մասին խոսել, վերջին տարիներին շատ գրողներ, նույնիսկ գրական մրցանակների դափնեկիրներ ասում են, որ իմ ստեղծագործության մեջ ես մասնակիորեն օգտագործել եմ արհեստական ինտելեկտը։ Կոմպոզիտորներից առայժմ այդպիսի բան չեմ լսել, բայց արդյոք դա հնարավոր է հետագայում։ Հետագայում դա հնարավոր է, այդ արհեստական ինտելեկտը արդեն օգտագործում են ամենտեղ, բայց ես կողմնակից եմ մեր հին պապենական մեթոդներին կոմպոզիտորական, ինձ միշտ հարցնում են. Տիկին Զարթյան, դու կոմպով չեք աշխատում։ Ես ասում եմ, չէ, ես կոմպով չեմ աշխատում։ Ես գրում եմ մատիտով։ Պարտիտուրա գրում եմ։ Ահա, պարտիտուրա ես գծում եմ եւ գրում եմ մատիտով, ես լսում եմ այդ ամենը, լսում եմ, հետո նոր հայտնում եմ թղթին։ Եթե դու չես լսում դա, հիմա շատ կոմպոզիտորներ աշխատում են կոմպյուտերներով, ծրագրերով են աշխատում։ Բայց ինչ է ստացվում, կոմպյուտերի վրա ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ, կոմպյուտերը դա մեքենա է, ամեն ինչ հնարավոր է, բայց երբ որ նրանք դա վերածում են նոտաների եւ բերում են օրկեստր, արդեն ստացվում խայտառակ վիճակ, որովհետեւ չի պահպանվում ձայնածավալը գործիքների, ամեն ինչ հնարավոր է, չի պահպանվում մոտեցումը տեխնիկական հնարավորություններին, այնտեղ որտեղ նվագում է կոմպյուտեր, ամեն ինչ հնարավոր է։ Իսկ երբ որ կատարողն է նստած, կատարողը չի կարող այդ տեմպով նվագի 64-ական նոտաներ այդ տեմպով եւ միասին բոլորը իրար հետ միասին, դա հնարավոր չի։ Կամ ֆլեյտան չի կարող նվագել ներքևի ինչ-որ ռեգիստրներում։ Դե դրա համար իրանք չեն իմանում, անգրագետ են շատ շատերը, նրանք ձայնածավալը չգիտեն գործիքի, որ այս նոտը այն նոտան է, սահմանափակ է նրանց ձայնածավալը, եւ գրում են այդպես տանում են օրկեստր։ Ես շատ եմ ականատես եղել, որ ամբողջ օրկեստրը ուղղակի հռհռում է, որովհետեւ այնպիսի նոտաներ են գրել եւ այնպիսի պասաժներ են գրել, որ հնարավոր չի դա ընդհանրապես, երաժիշտը չի կարող ժամանակ ապետ, որ աղեղը դնի, աղեղը վերցնի, սուրձինան դնի, սուրձինան վերցնի, ոչ մի բան հաշվի չեն առնում։ Եվ ըստ ձեզ ընդհանրապես ինչ չափով, ինչ ծավալով է հնարավոր այնուամենայնիվ կոմպյուտերները օգտագործել։ Դե հիմա բոլորը օգտագործում են կոմպյուտերներ, արդեն այն տենդենցը կա, բայց ես բոլորի ուսանողներին, հատկապես կոմպոզիտոր ուսանողներին ասում եմ, որ գրեք պարտիտուր, լսեք, երբ որ լռություն է, այդ լռությունը դուք պետք է լսեք։ Երբ որ դուք լսում եք գործիքները լռության մեջ եւ պատկերացնում եք, միայն այդ ժամանակ դուք պետք է գրեք թղթի վրա այդ ամինչը, հանձնեք թղթին։ Չի կարելի առանց լսել գրել ինչ-որ որևէ ստեղծագործություն։ Դրա համար շատ անգամ լինում է, որ բեմում 120 հոգի նստած է օրկեստր, բայց օրկեստրային հնչողություն չկա, բացառվում է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։
Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում էի Երևանի պետական կոնսերվատորիի պրոֆեսոր, կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանի հետ։